Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելը ըստ նախապես պլանավորածի Հայաստանից հետո គիրակի օրը ժամանել է Ադրբեջան։ Նախագահ Աիլ Համալիևը մռանալով մի քանի օր առաջ աչքն չեցրած տարածքային պահանջները Սյունիքի, Սևանի եւ նույնիսկ Երևանի նկատմամբ կրկին խաղաղասեր առաջնորդի դիմակն է հակել կոչանելով Հայաստանին մտածել քաղաղության մասին։ Օրեր առաջ Եվրոպական խորհրդի նախագահի հետ հանդիպմանը Նիկոլ Փաշինյանն էլ հայտարարել էր, որ Երևանը միայն կողմ է քաղաղության ու հավելել, որ ոչ պաշտոնական հիացած տեղեկությունների համաձայն ադրբեջանը մտադիր է նոր ռազմական բախումներ հրահրել հայ-ադրբեջանական սահմանին եւ արցախում հայտարարությանը արձագանքել են բաքվից ԱԳՆ-ի համլոցարայության ղեկավար Լեյլա Աբդուլահայևան նշել է թե դա բացարձակ սուտ է եւ որ հայաստանն է գրեթե 30 տարի հндеս եկել ադրբեջանի հանդեպ անհետեդ տարածքային նկարտումներով օկուպացրել ադրբեջանական հողերը ինչի արցախում ավելի քան 1 միլիոն ադրբեջանցի զրկվել է հիմնարար իրավունքներից նա հայտարարել ելenaye, որ ժամանակակից Հայաստանի տարածքում պատմականորեն ապրել են ադրբեջանցիները։ Դրան Զուգահեռ Ալիևը շարունակում է խաղաղության մասին իր ճառերը։ Հակամարտությունն ավարտվել է այժմ խաղաղության մասին մտածելու ժամանակն է։ Նրա կարծիքով, ցուցաբերելով բարի կամք և պրագմատիկ մոտեցում, համեմատաբար կարճ ժամանակահատվածում կարելի է լուծել սեղ սեղանին մնացած հարցերի մեծ մասը եւ դնել տարածաշրջանային լայն համագործակցության հիմքը։ Եվրոպական խորհրդի նախագահի հետ համատեղ Ասսուլիսի ընթացքում քննարկվել է յենթակառուցվածքների ներկայ իրավիճակը։ Ալիևը հայտարարել է, որ Բաքվի վերահսկողության տակ անցած տարածքներում 3 միջազգային ինքնավարական է կառուցվելու։ Առաջինը վարանդայում, որը կգործարկվի տարեվերջին, երկրորդը Կովսականում, երրորդը՝ Բերձորում։ Վերջինի կառուցումը նախատեսվում է ավարտին հասցնել 2023 թվականին։ Միևնույն ժամանակ սկսվել է երկաթգծի կառուցումը Հայաստանի հետ ցամանի երկայնքով, սկսվել է մայրուղիների կառուցումը տոմա հայաստանի հետ ճամանի երկանկով։ Մեր տարածքում մենք պետք է մոտ 100 կիլոմետր երկարությամբ մայրուղիներ եւ երկաթգիծ կառուցենք դեպի Հայաստան։ Հայաստանի տարածքում լինելու է մոտ 40 կիլոմետր։ Հաղորդակցական ուղիների ծածումը տարածաշրջանում զուգահեռ պետք է տեղի ունենա։ ասել է Ալիևը, նշելով, որ դա հայաստանի համար կապահովի կապը ռուսաստանի եւ Իրանի հետ, իսկ ադրբեջանի համար հնարավորություն կստեղծի հավելյալ կապ ունենալ Նախիջևանի հետ։ Նրա խոսքով տարածաշրջանը չորս երկիր աջակցում են այս մոտեցմանը. Ադրբեջանը, Իրանը, Ռուսաստանը եւ Թուրքիան։ Ժարլ Միշելն իր հերթին հայտարարել է, որ Եվրոպական միությունը շահագրգռված է ամբողջ տարածաշրջանի կայունության եւ ցաղքման հարցում։ Եվրամիությունը պատրաստ է դրական կառուցողական դեր կատարելու։ Մենք հարգում ենք Միսկի խմբի կատարած աշխատանքը, սակայն դա չի նշանակում, որ Եմըն չի կարող իր աջակցությունը տրամադրել նպաստել հնարավոր բարեփոխումներին ապահովելու համար կայունությունը եւ համոզվելու, որ տարածաշրջանում խաղաղություն կհաստատվի, շեշտել է Եվրախորհրդի ղեկավարը։ Նախագահները խոսել են նաեւ տարած վերջին կայանալիք արևելյան գործընկերության գագաթնաժողովի նախապատրաստման հարցերի շուրջ Նինա Հայրապետյան օրնարատվական